Եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում աշխատում է Մարի Մինասյանը, բարի երեկո, անցնող օրվա կարևոր իրադարձություններ են նախ համարոտ։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացին արձագանքում են աշխարհաքաղաքական կենտրոնները։ Թուրքագետ Անահիտ Վեզիրյանը պարզաբանել է հնարավոր զարգացումները։ Ուժեղ և կայուն պետության հիմքը պետք է լինի նորարար կրթական համակարգը։ Հենց այս գաղափարախոսությամբ էլ ԱԻՊ կրթական հիմնադրամը կյանքի կոչեց հիբրիդային կրթություն ծրագիրը։ Հերթական պատմությունը անմահ հերոսների մասին, որոնք զոհվեցին 44-օրյա պատերազմում։ Պատերազմի մասնակից Սուրենի և մյուսների մասին դեռ երկար կխոսենք։ COVID-19-ի դեմ պատվաստումներն առավել հասանելի դարձնելու համար հանրային վայրերում տեղակայված շարժական կետերում շարունակվում են իրականացվել պատվաստումները։ Նոր պատվաստումային շարժական կետ է բացվել Հանրապետության հրապարակում։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացին արձագանքում են աշխարհաքաղաքական կենտրոնները։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը ողջունել է Երևանի ու Անկարայի միջև կայացած երկխոսությունը։ Արձագանք կա նաև Եվրամիությունից և ՆԱՏՕ-ից հայկական կողմը պետք է շարունակի հետևողական լինել, որպեսզի Թուրքիան իր դիրքորոշումը չփոխի այս գործընթացում, նշել է թուրքագետ Անահիտ Վեզիրյանը։ Ըստ նրա, թեպետ թուրքական կողմը արձանագրել է, որ երկխոսությունը շարունակելու է առանց նախապայմանների, այդուամենայնիվ հարցեր կան, որոնք գուցե հայտնվեն բանակցային սեղանին։ Մոսկվայում կայացած Հայաստանի և Թուրքիայի բանագնացների հանդիպման ակնկալիքների մասին դեռ վաղ է խոսել։ Մեզ հետ զրույցում ասաց թուրքագետ Անահիտ Վեզիրյանը։ Հանդիպումից հետո երկու կողմերի արտաքին գործերի նախարարությունները գրեթե նույնաբովանդակ հայտարարություններ են տարածել։ Որոշ բառերի տարբերություններ կային, սակայն դրանք ընդհանուր բովանդակության վրա ազդեցություն չեն ունեցել։ Ինչ վերաբերում է գործընթաց ակնկալիքների մասին, դեռ թվում է վաղ է այդ մասով խոսել, որովհետև ընդհանրապես դեռ առաջին հանդիպումն է տեղի ունեցել, որի մասին էլ շատ մեծ տեղեկություններ չունենք, միայն ձեռքի տակ եղած հայտարարությունն է, որն էլ ընդհանրապես ցույց է տալիս, որ կողմերը պատրաստական են երկխոսությունը շարունակելու մասին, այսինքն մենք դերականապես ենք լինելու այս գործընթացի շարունակությանը, ու ինչպես հասկանում եմ, տեղի և ժամանակի մասին էլ հետագայում, որ պետք է հայտնեն, շատ հնարավոր է, որ արդեն ավելի այսպես երկկողմ ուղղությամբ գնա, այսինքն եթե այս դեպքում Ռուսաստանի իսկ վերային ներկայությունը կարկանի, որ Մոսկվայում էր հնդկացում, հետագայում գուցե արդեն անցնենք ավելի երկկողմ հանդիպումների։ Թուրքագետի կարծիքով ամենակարևոր արձանագրումը թերևս այն է, որ թե Հայաստանի և թե առավելևս Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունների տարածած հայտարարություններում նշված էր, որ երկխոսությունը շարունակվելու է առանց նախապայմանների։ Սա ցույց է տալիս, որ Թուրքիան որոշակի առումով մարտավարություն է փոխել, կամ գոնե հռետորաբանությունն է փոխել։ Եթե մի քանի ամիս առաջ անընդհատ նախապայմանների լեզվով հայտարարություններ էին լինում և հա ուղղակիորեն այդ նախապայմանները առկա էին թուրք պաշտոնյաների հայտարարություններում կամ խոսքում, վերջի շրջանում այդ գործընթացը հատկապես սկսելուց հետո կարծես թե այդ նախապայմանները ուղղակիորեն չեն արտահայտվում։ Թուրքագետի կարծիքով թեպետ Թուրքիայի կողմից հնչող ձևակերպումները բխում են Ադրբեջանի շահերից, սակայն դրանք նախ և առաջ Թուրքիայի ռազմավարական հարցերն են, ինչը չպետք է դիտարկել որպես Բաքվի կողմից Անկարայի վրա ճնշում։ Նախապայմանները կհայտնվեն բանակցային սեղանին, թե ոչ փորձագետը դժվարացավ կանխատեսել, սակայն նշեց, որ Թուրքիան գործընթացը շարունակելու համար այսօր դրական մթնոլորտ է ստեղծում։ Եթե Թուրքիան նախապայմանները սկզբից դներ բանակցային սեղանին, գուցե երկխոսությունը չսկսվեր կամ չշարունակվեր։ Սակայն դրական մթնոլորտ է ձևավորվում, հա, որպեսզի գործընթացը հետագա շարունակություն ունենա։ Իսկ հետագայում արդեն գործընթացի ընթացքում թուրքական կողմը ինչ դիրքորոշում կցուցաբերի, մենք կտեսնենք առաջիկայում։ Թուրքագետի կարծիքով մի շարք հարցեր կան, որոնք այդուամենայնիվ բանակցությունների սեղանի վրա կլինեն և կքննարկվեն։ Վեզիրյանը ընդգծում է, թեպետ թուրքական կողմը արձանագրել է, որ գործընթացը շարունակելու է առանց նախապայմանների, այդուամենայնիվ այս հարցում հայկական կողմը պետք է շարունակի հետևողական լինել, որպեսզի Թուրքիան իր քաղաքականությունը չփոխի։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, ազատ լուրեր։
Ձերբակալվել է ուրցածոր համայնքի նախկին ղեկավարի որդին։ Այսօր ուրցածորի նախկին ղեկավարին ինքնիրավչություն կատարելու կասկածանքով բերման ենթարկելու ժամանակ, վերջինիս որդին իր կողմից վարած ավտոմեքենայով դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի և հարվածել ոստիկանության ծառայողական ավտոմեքենային, ապա իջնելով մեքենայից սպառնացել ոստիկաններին, չենթարկվելով վերջիններիս օրինական պահանջներին։ Նախաքննությունը շարունակվում է։ Կայացել է առողջապահության նախարարին կից մանկաբարձության և գինեկոլոգիայի խորհրդի նիստը, որը վարել է առողջապահության նախարարի տեղակալ Արտակ Ջումայանը։ Նիստին քննարկվել է Հայաստանում կեսարյան հատման և հղիության արհեստական ընդհատման ցուցանիշների նվազեցման ուղված մեխանիզմները, հղիության ընթացքում պետ պատվերի շրջանակներում ընդգրկված հետազոտությունների ցանկի ընդլայնումը։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը Արագածոտնի մարզպետարանի աշխատակազմին է ներկայացրել նորանշանակ մարզպետ Սերգեյ Մովսիսյանին։ Սանոսյանը շնորհակալություն է հայտնել նախկին մարզպետ Ռազմիկ Պետրոսյանին արդյունավետ աշխատանքի, մարզային խնդիրներին արագ լուծումներ տալու համար և հաջողություն մաղթել Սերգեյ Մովսիսյանին։ Նախարարը նշել է, որ վերջինս լինելով մարզից ծանոթ է խնդիրներին և արագ հետամուտ կլինի դրանց լուծմանը։ Ուժեղ և կայուն պետության հիմքը պետք է լինի նոր արար կրթական համակարգը, հենց այս գաղափարախոսությամբ էլ այդ կրթական հիմնադրամը կյանքի կոչեց հիբրիդային կրթություն ծրագիրը։ 66-10-րդ դասարանցի Հայաստանից և Արցախից 1.5 տարի կսովորի նախընտրած առարկաները խորացված տարբերակով, այնուհետև կմշակի և կգործարկի իրական խնդիրներին առնչվող նախագծեր, որոնք միտված կլինեն լուծելու դրանք։ Հիբրիդային կրթությունը կրթության ապագան է, և այբ կրթական հիմնադրամը առաջին քայլն է անում դեպի այդ ապագան։ Այսօր մեկնարկեց այբ հիբրիդային կրթություն ծրագիրը, որը հնարավորություն է տալու ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի տարբեր շրջաններից ընտրված աշակերտներին ստանալ ժամանակակից իրականության հետ սերտ կապված կրթություն, ընդամենը սովորելով այդ բոլոր բաղադրիչներն ընդգրկող ծրագրով։ Տևողությունը կլինի 1.5 տարի, հատուկ 10-րդ դասարանցիների համար, ինչն ի դեպ պատահական չէ ընտրված։ Ծրագիրը գնում է ընդանում է այն ժամանակահատվածում, երբ որ երեխաները դեռ այդ քնության շունչը չեն զգում և միաժամանակ այն մեծ օգուտ կբերի երեխաների մասնագիտական ընտրության մեջ։ Ծրագրով աշակերտները պետք է մշակեն իրական նախագծեր կապված մեր կյանքում առկա իրական խնդիրների հետ։ Նրանք կբաժանվեն տարբեր խմբերի, որոնք կղեկավարեն ոլորտի առաջատար մասնագետները։ Իրենք ունենալու են նախագծավարեր, ղեկավարներ, որոնք ուսուցիչ չեն մասնագիտությամբ, սակայն ոլորտի լուրջ մասնագետներ են, որոնք կուղորդեն երեխաներին, որպես երեխաները որոշեն, թե ինչ են անում, ինչ նախագծ են անում, որոշեն այդ նախագծի նպատակները, ընթացքը և այլն։ Եվ իրենց նախագիծը պաշտպանեն, պիտի ներկայացնեն և ստանան դրական արձագանք։ Դրանից հետո իրենք սկսում են այդ նախագիծը իրականացնել համատեղ, աշխատելով առցանց, հանդիպելով ժամանակ առ ժամանակ։ Բաժանված լինելով 5-6 հոգանոց փոքր խմբերին, նրանք կյանքի են կոչելու շատ հետաքրքիր և իրական խնդիրներին լուծում տվող նախագծեր, որոնք ունեն նաև հանրօգուտ նշանակություն։ Ընթացքում ծրագրի իրագործման կարծում եմ, որ մասնակիցները արդեն կներկանան նաև հանրությանը իրենց գաղափարներով և այն զարգացումներով, որոնք նախագծերը ունեն։ Ծրագրից մասնակիցների ակնկալիքները շատ տարբեր են։ Մեր դեպքում աշխատելու են սնկերի հետ, հատկապես կախսնկի, գյուղատնտեսական տարբեր թափուն և արտադրական թափունների վրա աճեցման տեխնոլոգիան են հետազոտելու, բավական կիրառական և կարևոր նշանակություն ունի մեր երկրի համար, և տարբեր այդ թափունների վրա աճեցնելով արդեն հետազոտություններ արդյունքների հիման վրա, դա կարողանալու ենք նաև արտադրական որոշակի պրակտիկա մտցնել, նոր տեսակներ ենք փորձելու հետազոտել սնկերի և այլն։ Ակնկալիքներս այն է, որ ցանկանում եմ ֆիզիկա կամ մաթեմատիկա առարկաներից ստանալ միջազգային որակավորում, որպեսզի կարողանամ ոչ միայն Հայաստանում, այլև արտերկրում կարողանամ սովորել ֆիզիկա ու մաթեմատիկա առարկաներով բարձրագույն ուսուցում ստանալ։ Քիմիկոս թե բժիշկ, Արցախցի Բենյամինը թեև դեռևս չի կողմնորոշվել մասնագիտության ընտրության հարցում, բայց վստահ է, ծրագիրը բացի գիտելիքներ տալուց նաև կողմնորոշվելու հարցում կոգնի։ Ծրագրի ավարտին ակնկալում եմ, որ իմ ընտրած բնագիտական առարկայից կստանամ առավելագույն չափ գիտելիքներ, որոնք կարողանամ օգտագործել մեր երկրի զարգացման համար։
Ծրագրի միջոցով աշակերտները կհամոզվեն, որ հաջողության հասնելու համար պարտադիր չէ ապրել Երևանում, վստահեցնում է հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահը։ Նրանք սեփական փորձառության վրա կտեսնեն, որ տանը նստած հնարավոր է կապ հաստատել ամբողջ աշխարհի հետ, ստեղծել ապրանքներ և վաճառել դրանք աշխարհի տարբեր անկյուններում, իսկ որ ամենակարևորներից է, հեղինակների կարծիքով ծրագիրը կնպաստի նաև համայնքների զարգացմանը։ Սոնա Աբունց, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Արցախի պետական նախարար Արտակ Բեգլարյանը այսօր ընդունել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանին։ Բեգլարյանը բարձր է գնահատել միջազգային արիաններում հայերի իրավունքների պաշտպանությանն ուղված Հայաստանի ներկայացուցիչի աշխատանքը, ներկայացրել Ադրբեջանի վարած ագրեսիվ և հայատյաց քաղաքականության պատճառով Արցախի բնակչության իրավունքների կոպիտ խախտումները։ Երկուստեք կարևորվել է Արցախի բնակչության իրավունքների պաշտպանությանն ուղված համատեղ քայլերի իրականացման անհրաժեշտ հեշտությունը։ Հայրենիքի նվիրյալներն Արցախյան երկրորդ պատերազմում իրենց կյանքը զոհեցին հանուն խաղաղության։ 44-օրյա պատերազմի մասնակից Սուրենի և մյուս անմահ հերոսների պատմությունների մասին դեռ երկար կխոսենք։ Պատմություններ, որոնք ամեն պահ կհիշեցնեն հերոսական սխրագործությունների մասին և նոր ուժ կտան առաջ շարժվելու։ Հայրենիքի սահմանների պաշտպանության ժամանակ անձնվիրաբար զոհված հերոսներից Սուրենը պատերազմի ընթացքում պայքարեց մինչև վերջին շունչը, պայքարեց անձնուրաց, թշնամու դեմ կրվելով ամենաթեժ կետերում, Մարտունիում, Ջրականում, Հադրութում։ Ասում է սուրճան վտանգավոր չի բալես, ասում էր մամճան ձեր հանգստության համար եմ զանգում, որ հանգիստ լինենք, ասում է հա զանգի մի հատ մենակ ձայնըտ լսեմ, անջատի բալես, ասում էր մամճան անհուկյաղը, մենք տան մեջ ենք, մենք ապահով տեղում ենք։ Հայրենասեր, պարտաճանաչ, ընկերասեր, բարի ու քաչ, հենց այսպիսին են եղել Արցախյան պատերազմում հայրենի հողի պաշտպանության համար մարտնչած մեր հերոսները, պատերազմ, որն անջնջելի հետք թողեց բոլորիս կյանքում։ Այսօր անցկացվող հիշատակի միջոցառումները թերևս մեր անմահացած հերոսների սխրագործությունները հիշեցնող պատմություններն են։ Երիտասարդ տղան, որը դեռ շատ անելիքներ ուներ, որոշել էր, պետք է նախ և առաջ ծառայեր հայոց բանակում։ Հայրենիքի համար անզիջում պայքար մղած Սուրենը պատերազմի ընթացքում միշտ ծնողներին ու քույրերին վստահեցնում էր ամեն ինչ լավ է լինելու։ Առաջինը ուզում էր հայրենիքին պիտանի մարդ դառնալ, դա իր միջ ամենանվիրագույն երազանքն էր, երկրորդ ուզում էր լավ մասնակետ դառնալ։ Պատերազմից անցել է ավելի քան 1 տարի։ Այժմ եկել է ժամանակը իրականացնելու Արցախյան պատերազմում զոհված Սուրեն Եսայանի և իր զինակից ընկերների երազանքները՝ առաջ շարժվել, ապրել, արարել ու հզորացնել հայրենիքը։ Եվ այսօր մնում եմ ես պանծացնել մեր հերոսներին։ Եվ ի դեմս Սուրենի ու մնացյալ անմահների խոստանալ, որ կփորձենք իրենց կյանքի գնով պաշտպանած մեր սահմանները մենք էլ կյանքու արյուն ներդնել այդ ամենի պաշտպանության ու պահպանության համար։ Մեր անմահ քաջարի հերոսը պայքարում էր ազատ ու անկախ հայրենիք ունենալու համար, ցավոք ճակատագիրը նրա համար այլ բաներ նախատեսել, դարձնելով հավերժ երկնային ճամփորդ։ Սուրենի և իր զինակիցների կյանքի գնով ձեռք բերված փխրուն խաղաղությունը պետք է ամուր պահել։ Ընտանիք, ընկերություն, հայրենիք ու կային կարևոր բաներ, բայց ամենակարևորագույն բաները այդ երեքն էին, ու այդ ամեն ինչի մեջ ինքը մի մաքրություն էր դրել, մի մեծ սեր, ու ոչ միայն այդ սերը տալիս էր, այլ կրկնապատիկ սերը ստանում էր։ Թշնամու դեմ հերոսաբար մարտնչած Սուրենը կարծես թե աշխարհ էր եկել հայրենիքը պաշտպանելու առաքելությամբ, որն էլ անձնուրաց կատարեց։ Արցախյան պատերազմում հայրենիքի, հայ ժողովրդի, արժանապատիվ ու խաղաղ ապագայի համար կռիվ տված մեր օրյա հերոսը երկնքում էլ հսկում և պահպանում է մեր խաղաղությունն ու անդորը։ Ինչ-որ միջադեպի, որ միասին ականատես էինք լինում, ես զարմանում եմ, ես ինքս էլ համբերատար զուստ մարդ եմ, բայց զարմանում եմ, թե
ես բռնկվում եմ այդ պահին, ոնց է, որ Սուրենը կարողանում է հանգիստ մնա, դա իր զսպվածության, ներքին հանդարտության ու դաստիրակության շնորհիվ էր, այդպես դրսևորում իրեն։ Չգիտեմ, իմ համար մարդու էության իդեալ էր ինքը։ Այսօր յուրաքանչյուրիս գործն է հիշել նրան սխրագործությունները, հայրենասիրական անպարտելի ոգով դաստիարակել ապագա սերունդներին։ Մեր տղաների հերոսությունները մտքում և սրտում պահելով պետք է շարունակել նրանց գործը, ամրապնդել ու շենացնել մեր երկիրը։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։ Ազգային ժողովն առաջիկա քառորիայում կընտրի մարդու իրավունքների պաշտպան։ Հունվարի 14-ին կայացած ազգային ժողովի խորհրդի հերթական նիստի ժամանակ խորհրդի անդամները քննարկել և հաստատել են ազգային ժողովի 8-րդ գումարման 3-րդ նստաշրջանի և հունվարի 17-ին գումարվող հերթական նիստերի օրակարգերի նախագծերը, որի համաձայն գումարվող հերթական նիստերի օրակարգում ընդգրկվել է 25 հարց, այդ թվում մարդու իրավունքների պաշտպանի ընտրություն, հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի անդամների ընտրություն, կենտրոնական բանկի նախագահի տեղակալի ընտրություն։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն առաջադրել է Քրիստինե Գրիգորյանի թեկնածությունը։ Հունվարի 1-ից ՀԿ-ի օրենքի պահանջով փակեցին Հայաստանի բոլոր վաճառակետերի ծխախոտի դարակները։ Free News-ի նկարահանող խումբը շրջել է Երևանի խանութներում և կրպակներում, հասկանալու համար արդյոք տնտեսվարողները հետևում են օրենքի պահանջին։ Մեր նկարահանող խումբը վաճառակետերում ծխախոտի բաց ցուցադրության չի հանդիպել։ Երևանյան վաճառակետերի ծխախոտի դարակները փակ են։ Համենայն դեպս մեզ հանդիպած մեծ ու փոքր խանութներում, կրպակներում ծխախոտի բաց ցուցադրություն չնկատեցինք։ Կարծես թե տնտեսվարողները խստորեն հետևում են ՀԿ-ի օրենքի նոր պահանջին, ըստ որի հունվարի 1-ից վաճառքի կետերում և հանրային սննդի օբյեկտներում արգելվել է ծխախոտի հրապարակային ցուցադրությունը։ Խանութների աշխատակիցներն այսօր օրենքի մասին հակասական կարծիքներ են հայտնում։ Ծխողը ծխելը ամեն մեկը գալիս է իր սիգարետ ուզում է։ Ինձ ոչ մի փոփոխություն չկա, էական փոփոխություն դեռ չի նկատվում։ Մեր խանութը փոքր է, մենք չունենք դրած այն ստենդերից, որպեսզի բացենք, փակենք, ստիպված ծածկելենք պոլիէթիլենային թաղանթով, որը մեծ անհարմարություն առաջացնում, գոնե փոքր խանութների համար պետք է ինչ-որ բան մտածեին ուրիշ կարգավիճակով։ Ըստ աշխատակիցների այս օրենքը չի ազդել ծխախոտի վաճառքի վրա, ծխախոտ օգտագործողն առանց հրապարակային ցուցադրության էլ այն գնում է։ Կրպակներում ևս պահպանվում է նոր օրենքը, ծխախոտները տեսանելի չեն։ Բարդացնելու բան չկա, ամեն մեկը գիտի ինչ ա ծխում, օտերնում ասում ա մենք տալիս են, որ ասենք խնդիր չի եղել, թե հետո ոնց կլինի չգիտեմ։ ՀԿ-ի օրենքն ընդունվել է դեռ 2 տարի առաջ 2020-ին։ Օրենքն ունի մի քանի դրույթներ։ Առաջինն արդեն կիրառվում է, իսկ երկրորդ դրույթը կկիրառվի մարտի 15-ից։ Ըստ որի ուժի մեջ կմտնեն նաև հանրային սննդի փակ և բաց բոլոր օբյեկտերում ծխախոտային արտադրատեսակների օգտագործման արգելքի դրույթները։ Առողջապահության ոլորտի մասնագետները մի քանի անգամ արդեն նշել են օրենքի լիարժեք կիրառումը ժամանակի ընթացքում Հայաստանում էականորեն իջեցնելու է ծխախոտի օգտագործումը, ինչն էլ նպաստելու է բնակչության առողջության բարելավմանը։ Աննա Ղազարյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։ 2022 թվականի Ֆրանսիայի նախագահական ընտրություններում հանրապետական կուսակցության թեկնածու Վալերի Պեկրեսեն դատապարտել է Արցախ այց կատարելու համար Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի իր հասցեին հնչեցրած սպառնալիքները։ Այս սպառնալիքները ինձ չեն վախեցնում, և ես կցանկանայի, որ Ֆրանսիայի կառավարությունը պաշտոնական պատասխան տա օտարերկրյա պետության ղեկավարի կողմից Ֆրանսիայի նախագահի թեկնածուին ուղված այդ սպառնալիքներին, ասել է Պեկրեսեն։ Միջազգային լուրերը տեսաշարով։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը խոսել է հապկի ընդլայնման հնարավորությունների մասին։ Նախարարը նշել է, որ վերջին 1.5 տարվա ընթացքում պետությունների ղեկավարները ստորագրել են արձանագրություն, որը փոփոխություններ է մտցնում կանոնադրության մեջ, և կազմակերպության լիիրավ անդամներից բացի ստեղծվում են գործընկեր և դիտորդական ինստիտուտներ։ Նրա խոսքով այս պահին գոնե շահագրգռվածություն կա կապեր հաստատելու։
Միացյալ Նահանգները տեղեկություններ ունի, որ Ռուսաստանը փորձելով ներխուժման պատրվակ ստեղծել, օպերատիվ խմբավորումներին նախադրել է Արևելյան Ուկրաինայում կեղծ դրոշի ներքո գործողություն իրականացնելու համար։ Ամերիկացի պաշտոնյան նշել է, որ Միացյալ Նահանգները հետախուզության ապացույցներ ունի այն մասին, որ օպերատիվները պատրաստված են քաղաքային պայմաններում պատերազմ վարելուն։ Սպիտակ տան մամուլի քարտուղար Ջեն Փսակին էլ հայտարարել է, որ Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինա տեղի կունենա 2022 թվականին հունվարի կեսերից փետրվարին։ Ուկրաինան հույս ունի, որ 2022 թվականին Մադրիդում կայանալի գագաթնաժողովում կհայտնեն ՆԱՏՕ-ին երկրի անդամակցության կոնկրետ ժամկետները։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավար Անդրեյ Յերմակը կարծում է, որ ժամանակն է ունենալ շատ ազնիվ, լիարժեք ու թափանցիկ զրույց Ուկրաինայի հետ ՆԱՏՕ-ում մեր հերանկարների մասին։ Նա ընդգծել է, որ այժմ դա իր երկրի կյանքի ու մահվան հարցերն են։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը Մադրիդում տեղի կունենա 2022 թվականի հունիսի 29-ից 30-ին։ Մինչև Ուկրաինան հույսերը կապում ՆԱՏՕ-ին անդամակցելու հետ, Ֆինլանդիայի արտաքին գործերի նախարար Պեկա Հաավիստոն հայտարարել է, որ երկիրն իր քաղաքականության շրջանակներում չի պլանավորում միանալ ՆԱՏՕ-ին։ Ըստ նրա, Ֆինլանդիայի անվտանգության քաղաքականությունը մնում է անփոփոխ։ Մեծ Բրիտանիայի վարչապետի գրասենյակը ներողություն է խնդրել Եղիզաբեթ II հագուհուց արքայազն Ֆիլիպի հուղարկավորության նախորդին Դաունինգ Սթրիթում երկու երեկույթների համար։ Վարչապետի գրասենյակի անձնակազմի համար կազմակերպված միջոցառումներին Բորիս Ջոնսոնը չի մասնակցել։ Վարչապետի խոսնակն ասել է, ցավալի է, որ հավաքույտներն անցկացվել են համազգային սկո ժամանակ։ Նրա խոսքով Բորիս Ջոնսոնը խոստովանել է, որ Դաունինգ Սթրիթը պետք է հետևի ամենաբարձր չափանիշներին եւ պատասխանատվություն ստանցնի սխալ ծողությունների համար։ Ղազախստանի իրավապահ մարմինների աշխատակիցները Ալմաթիում ձերբակալել են անօրինական ակցիաների, թալանի եւ այլ հանցագործությունների 2402 մասնակցի։ Քաղաքի պարետատան տեղեկատվական կենտրոնի տվյալներով ընդհանուր առմամբ արգրավվել է 79 միավոր հրազեն եւ 3976 միավոր զինամթերք։ Հանրապետության ներքին գործերի նախարարության տվյալներով անկարգությունների ժամանակ զոհվել է 17 ղազախ ուժային, տուժել ավելի քան 1300-ը։ Տանզանիայի հյուսիսում գտնվող Մանյարա տարածաշրջանում շարունակական երաշտի պատճառով ավելի քան 62,000 կենդանի է անկել։ Սիմանջիրո շրջանի խորհրդի ղեկավարի տեղակալ Սենդեու Լայզերի խոսքով տևական երաշտը դարձել է 62,585 կենդանու ներառյալ խոշոր եղջորավոր անասունների, ոչխարների ու այծերի անկման պատճառ։ Լայզերն ընդգծել է, որ երաշտը ստիպում է անասնապահներին տեղափոխվել այլ շրջաններ, որտեղ արոտավայրեր և ջրի պաշարներ կան։ COVID-19-ի դեմ պատվաստումներն առավել հասանելի դարձնելու համար հանրային վայրերում տեղակայված շարժական կետերում շարունակվում են իրականացվել պատվաստումները։ Նոր պատվաստումային շարժական կետ է բացվել Հանրապետության հրապարակում։ Որպեսզի քաղաքացիներից շատ ժամանակ չպահանջվի գնալիը պատվաստվել, առողջապահության նախարարությունը նպատակադրվել է պատվաստումները դարձնել հեշտ եւ հասանելի։ Այդ իսկ պատճառով մայրաքաղաքում բացվում են պատվաստում իրականացնող շարժական բազմաթիվ կայաններ, դրանց թիվն ավելացավ եւս մեկով։ Այն կտեղակայվի Հանրապետության հրապարակում։ Մենք անընդհատ բացում ենք նորանոր շարժական կետեր, անում ենք նաեւ կորպորատիվ այցեր աշխատանքի վայր, որով որպեսի քաղաքացիները առանց կտրվելու աշխատանքից 15 րոպեում կարողանան պատվաստվել։ Պատվաստվել ցանկացող յուրաքանչյուր քաղաքացի կարող է անձը հաստատող փաստաթղթով մոտենալ շարժական պատվաստումային խմբին ու պատվաստվել։ Դրանք իրականացվում են Հայաստանում առկա բոլոր պատվաստանյութերով։ Առողջապահության նախարարը օրերս պատվաստվել է 3-րդ բուստեր դեղաչափով։ Նրա խոսքով այն քաղաքացիները, որոնց պատվաստումից անցել է 6 ամիս, ցանկության դեպքում կարող են ստանալ բուստեր դեղաչափը։ Մեր քաղաքացիները, ովքեր որ ճամփորդելու կամ ավելի այսպես իրենց ցանկությամբ ուզում են 6 ամսից շուտ պատվաստվել, մենք նաև տեխնիկական որոշակի փոփոխություններ ենք անելու մեր գրանցման համակարգում, որպեսզի հնարավորություն ընձեռենք նաև 6 ամսից մի փոքր շուտ կարողանան պատվաստվել։ Նախարարը եւս մեկ անգամ հիշեցնում է, պատվաստվելը օգնում է խուսափել կորոնավիրուսային հիվանդության ծանր եւ ծայրահեղ ծանր ընթացքից։ Ինչ վերաբերում է Հայաստանում կորոնաիրավիճակին, Ավանեսյանը նշում է, համեմատած նախորդ օրերի հետ գրանցվել է վարակվածության թվերի աճ։
Եվ դա իհարկե կանխատեսելի էր, որովհետև թե նախատոնական օրերի ավելի մեծ շարժը, թե քաղաքացիների արցակուրթային շրջանում արտերկիր մեկնել վերադառնալու հետ կապված, եւ օմիկրոնի շատ ավելի բարձր տարածելիություն ունենալու փաստը հաշվի առնելով, մենք կանխատեսում ենք, որ այո, թվերի աճ Հայաստանում եւս կնկատվի։ Հիշեցնենք, որ Հայաստանում դելտա շտամից բացի շրջանառվում է նաև օմիկրոնը, որը համեմատած դելտայի տարածվում է 7 անգամ ավելի արագ։ Մեր երկրում մինչ օրս կորոնավիրուսի օմիկրոն շտամի 2 դեպք է գրանցվել։ Վարակվածները միջին տարիքի հայաստանի քաղաքացիներ են, որոնք ժամանել են Ամերիկայի Միացյալ Նահանգներից և Եգիպտոսից։ Աննա Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Արցախում 3 կատարվել է 65 տեստավորում, որի արդյունքում կորոնավիրուսային հիվանդության 6 նոր դեպք է գրանցվել։ Ստացիոնար բուժում է ստանում 45 վարակագիր, բժիշկները 10 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 22-ին է ծանր։ Այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Հայաստանում հունվարի 15-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 347,377 դեպք, որից 333,518-ը առողջացած, 8,018-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 4,326 բուժարու։ Մեկ օրում կատարվել է 5,635 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 293 նոր դեպք, առողջացել է 106 քաղաքացի, արձանագրվել է մահվան 3 դեպք։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2,636,398-ի։ Այսքանն էինք առանձնացրել լրահոսից գլխավոր ժամի համար, վերջում ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, ստուդիայում ձեզ համար աշխատեց Մարմինասյանը, կհանդիպենք։